Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը նախ անձամբ փորձարկեց նոր մեքենաները։ Քաղաքապետը հայտնել է, որ նոր ձեռք բերված տեխնիկաները նախատեսված են փորձարկման համար։ Նրա խոսքով այս տեսակի սարքավորումները կարող են կիրառվել նաև Երևանի այն վայրերում, որտեղ մարդկանց հոսքը մեծ է։ Այս տեխնիկան նաև այնքանով է լավ, որ ինքը նաև ծանր չի եւ այն հատվածներում, որտեղ որ քարե սալապատում ունենք, այդտեղ չի վնասի եւ նմանատիպ տեխնիկայի նաև շարունակական ձեռքբերման նպատակ ունենք։ Մենք ձեռք ենք բերել 12 մեքենա, որոնք որ բազմաֆունկցիոնալ են, 6-ը մեծ, 6-ը մի փոքր ավելի փոքր տեսակի եւ նրանք ձմեռային սեզոնին դառնում են ձնամաքրող մեքենաներ, ամառային, գարնանային, աշնանային սեզոնին դառնում են աղբահավաքության եւ լվացման մեքենաներ եւ կարծում եմ ընդհանուր առմամբ այն տրամաբանությունը, որ Երևանի քաղաքապետարանը որդեգրել է, բոլոր ուղղություններում լավագույն որակի տեխնիկան ձեռք բերելու, կարծում եմ քաղաքի համար շատ կարեւոր է։ Երևանի աղբահանության եւ սանիտարական մաքրում հիմնարկի տնօրեն Սաշա Կատվալյանի խոսքով արկա տեխնիկան դեռևս բավարար չէ ամբողջ քաղաքի մաքրումն ապահովելու համար, սակայն նրա համոզմամբ տեխնիկայի անհրաժեշտ քանակը կհստակեցվի դրա գործնական կիրառման արդյունքում։ Մենք գրեթե բոլոր վարչական շրջաններին տրամադրելու ենք մեքենաները եւ արդեն այս պահին որոշում ենք, թե որ փողոցներում են աշխատելու մեքենաները։ Մեքենաները աշխատանքի են դուրս գալու գիշերվա ժամին, երբ երթևեկության ինտենսիվությունը նվազելու է, որպեսզի կարողանան համապատասխան աշխատանք կատարել։ Այս պահին տեղի ունենում վարորդների ուսուցման process-ը եւ արդեն ամսի 22-ին Երևանի ավականուն նիստից հետո, երբ որ հաստատվի հաստիկացուցակը, այս մեքենաները արդեն դուրս կգան եւ դրանց կտեսնենք մեր մայրաքաղաքի մաքրությունը իրականացնելիս։ Տիգրան Ավինյանի խոսքով ապագայում նախատեսվում է կրկին թարմացնել տեխնիկայի պարկը, մրցութային սկզբունքով առանձնահատուկ ուշադրություն դարձնելով որակին։ Ինչ վերաբերում է ընդհանուր ծախսված գումարի չափին, նա հավելեց, որ այս անգամ հատկացվել է 609 միլիոն դրամ։ Զվարթ Ղազարյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։